Փաշինյանի հայտարարությունը Շուշիի հետ կապված։ Ես ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, դուք ինչպես եք ընկալել այդ հայտարարությունը, երբ Նիկոլ Փաշինյանը ասում է 90% ադրբեջանցիներով բնակեցված Շուշին ուզում եք համարել ադրբեջանական, կասեք դուք ինչպես եք ընկալել նրա այդ հայտարարությունը։ Ես կարծում եմ նման հարցով պետք է դիմել վարչապետի մամուլի խոսնակին, եւ վարչապետի մեկնաբանությունները բազմաթիվ են դրա վերաբերյալ։ Շուշան պատմական հայկական քաղաք է ինձ համար, որը հիմնվել է հայերի կողմից, որը Արցախի սիրտն է, որը Արցախի հպարտությունն է եւ գեղեցկությունն է, որը ռազմական պարտության ընթացքում եւ արդյունքում անցել է Ադրբեջանի զորքերի վերահսկողության տակ, բայց պետք է նշել, որ Արցախի կարգավիճակը դեռևս առկա է կարգավորման ԵՀԿ Մինսկի համանախագահողների բանակցությունների։